Օգոստոսի 1-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում մեր երկիրը կգտնվի հարավարևմտյան տաքոթային հոսանքների ազդեցության գոտում, որոնք մինչև օգոստոսի 3-ը ներառյալ կլինեն Հայաստանի տարածքում։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ այս պահին հանրապետությունում տեղումնաբեր անպամացության կուտակումներ չեն նկատվում, սակայն վաղը կեսօրից հետո դեպի 3-ը հյուսիսային առանձին շրջաններում սպասվում է ամպրոպային անպամացության կարճատև զարգացում։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը մինչև կեսօր հանրապետության ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ, կեսօրից հետո դեպի 3-ը հյուսիսային առանձին շրջաններում հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ։ Եվ քանի որ մենք գտնվում ենք տաքոթային հոսանքների ազդեցության գոտում, հանրապետությունում սպասվում է ջերմաստիճանի բարձրացում 2-ից 3 աստիճանով, Լոռիում, Տավուշում և Սյունիքում մինչև 5-ից 7 աստիճանով։ Շիրակում 3-օյան ժամերին առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, գիշերը մարզում պետք է սպասել 9-ից 14, ցերեկը 27-ից 32 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզում տեղումներ չեն լինի, լեռնային շրջաններում գիշերը սպասվում է 10-ից 14, ցերեկը 26-ից 29, նախալեռնային հատվածներում գիշերը 18-ից 20, ցերեկը 32-ից 34 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում 3-օյան առանձին բնակավայրերում հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ, գիշերային ժամերին մարզում պետք է սպասել 10-ից 14, ցերեկը 24-ից 27 աստիճան տաքություն։ Լոռի Տավուշ հատվածում օդի ջերմաստիճանը կբարձրանա 5-ից 7 աստիճանով, սակայն 3-օյան առանձին բնակավայրերում հնարավոր են ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ, Լոռիում գիշերը սպասվում է 11-ից 14, ցերեկը 25-ից 28, Տավուշի մարզում գիշերը պետք է սպասել 13-ից 18, ցերեկը 28-ից 32 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում 3-օյան ժամերին առանձին հատվածներում հնարավոր է ամպրոպային բնույթի կարճատև անձրև, գիշերը կանխատեսվում է 9-ից 12, ցերեկը 24-ից 27, իսկ նախալեռնային հատվածներում կդիտվի առանց տեղումների եղանակ, գիշերը սպասվում է 17-ից 20, ցերեկը 31-ից 35 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում տեղումներ չեն լինի, Արարատի մարզում գիշերը սպասվում է 19-ից 22, ցերեկը 36-ից 38, Արմավիրի մարզում գիշերը պետք է սպասել 18-ից 20, ցերեկը 35-ից 37 աստիճան տաքություն։ Տեղումներ չեն սպասվում նաև Այոս ձորի մարզում, լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 11-ից 13, ցերեկը 24-ից 26, նախալեռնային հատվածներում գիշերը 20-ից 22, ցերեկը 35-ից 38 աստիճան տաքություն։ Սյունիքում ջերմաստիճանը կտրուկ կբարձրանա, տեղումներ չեն կանխատեսվում, հովտային գոտում գիշերը սպասվում է 18-ից 22, ցերեկը 32-ից 36, նախալեռնային հատվածներում գիշերը 13-ից 15, ցերեկը 25-ից 28 աստիճան տաքություն։ Եվ լեռնային Ղարաբաղում գիշերը պետք է սպասել 18-ից 21, ցերեկը 31-ից 36 աստիճան տաքություն։ Երևանում սպասվում է առանց տեղումների եղանակ, 3-օյան ժամերին լեռնահովտային քամիների ուժգնացում մինչև 18-ից 20 մետր վարկյան արագությամբ, գիշերը կանխատեսվում է 19-ից 21, ցերեկը 35-ից 37 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։